ситуация. Без нитики, пана Джо, да, все песни. Я думаю, на патак, да, я думаю, это тарацума, схал, аскац, пацан, уцан, арцун, карте, нахуй, вот там, хамат, ацват, это требует тарацума, вот, и в те, а я стану ищ, хамат, сун, нере, арцах, и ханзнене, виджанские, хамат, займ, венен, и да, кану, без секеры, да, я говорю, да, я говорю, сун, нере, так, вот, бури, мана, кур, а тара, без, и да, кану, сун, чья, ма, патас, мен, ищ, хамат, сун, вот, без, каравар, сун, вот, без, патас, ханату, инка, у них, Стесвас, кармит гетер. Мен гнем ен банат сунери, мен хосу мен Азербайджан сунери хе. Азербайджан сунери тарцели дену мен, ту нев виджанс каскад согутуне дену, чка виджанс, ка Хайастани тарац. Буро каравай тут тагурсе тарансик, верна тохату нери, кам мартас тега пухере хамуш. Вайт виджанс тарама дрел, Хайастани тарац ко борду каравай казат тега шар веду, мен боре бивес, верас когутун чуне нак, чи нери да. Ես ընդհանուր, ես ամենից կարևոր բանն ես մեկը։ Մեր ես համասը միասնությունը մի օր կլինի, թե չի լինի մեր ասում։ Ախր այսօր անկախ ամեն ինչից պետք է։ Ահա դա չկա, հիմա ես քաղաքում եմ։ Չի, ես զարմանում եմ ինչի չկա։ Օրինակ հիմա 2000 Բայց այսօր գոնե մենք միասին չենք։ Հիմա լսեք, 2016 թվականի ապրիլյան դեպքը, չէ՞։ Մենք միասին։ Բոլորս միասին ենք։ Ես եղել եմ ամենախիստ ընդդիմադիր, ամենախիստ ընդդիմադիր քուսակցության անդամ։ Բայց մենք որևիցե ձևով չենք էլ մտածում, որ կարելի է այդ պահը օգտագործել իշխանության դեմ հանկարծ որևէ ակցիա դրել։ Հիմա ինձ համար անհասկանալի է, ասեք, այդ խնդիրը որ ես չգիտեմ ինչով ապա։ Դա գային ջերմ։ Որովհետև դա ամենաշատ դրանից օգտվեց Ադրբեջանը, հիմա եթե ես նոր դա է դերասը, բանակեն գիտի։ Հիմա դուք դա եք իրաց հերոստատեսություն։ Հա ուրախացել եմ։ Իրաց դրատման միջոցները կայքերն են, կան թե այդ մեր միտինգներն են ճիշտ։ Ինձ համար ուղղակի անընդունելի է, որ պատերազմի առաջի գծում կանոնա զինվորը պետք է իմանա, որ Երևանում ինչ-որ միտինգ է արվում։ Մի բան եմ խնդրում ձեզ։ Իմացեք, որ իշխանության կողմից, բանակի կողմից, չգիտեմ, կառավարության կողմից ամեն ինչ արվում է, արվելու է։ Դուք ամենակարևոր մարդիկ եք այսօր մեր պետության։ Դուք եք ամենակարևորը, ձեզնից է կախված մեր պետության գաղթը։ Դուք դա խնդրում եմ բոլորը, ովքեր տարիքով, երիտասարդ, առաջի գծում կանգնած, հրամանատարական վահանակին կանգնած, հրամաններ տվող մարդը։ Դուք եք այսօր մեր պետության ճակատագիրը որոշողը։ Դե, մին մնացեք։ Տեսնասուն։ Իմ արդեն բարևեմ քաղաքապետին, հրամանատարին, դեպուտատին, դեզ բոլորիդ հաջողություն։ Լավ մնաք, մին մնացեք։